Խոսենք ակտիվ եւ пассив բիզնեսի մասին։ Իրականում, այո, եթե դուք ընդհանրապես սեփականատեր եք ինչ-որ մի բիզնեսի, բայց այդ բիզնեսով չեք զբաղվում, օրինակ բաժնե տոմսերը ձերն է, բայց դուք դրանով չեք զբաղվում, ինչ-որ տնորեն եք վարձել կամ մենեջեր ինքն է զբաղվում դրանով։ Հիմա գալու վարձակալությանը։ Եթե դու ես զբաղվում դրանով, դու ժամանակ ես դրա վրա ծախսում, դա քո համար ակտիվ բիզնես է։ Пассив բիզնեսը այն է, որ դու ունես տուն, սեփականություն, տանում ես ինչ-որ անշարժ ուղիքի գործակալության, ասում ես, «Էս տունը դուք տնորին եք, վարձով եք տալիս, ինչ եկամ, ես ոչ վարձակալի դեմքն եմ ուզում տեսնեմ, ոչ այդ դրա հետ կապված խնդիրները, որ կարող անդեղ ջուրը կաթա, ինձ չկանչեք, որ ես գնամ այնտեղ վերանորոգեմ, այդ սաղ դուք արեք, ծախսերը միջից կհանեք, այդ եկամուտի, ինձ կասեք, ինչ ծախս ա եղել, ինչ եւ կամ տենց է պայմանավորվում, կամ պայմանումը ընդհանրապես ես ոչ մի բան այդ գործ չունեմ, ինձ ամսական այսքան գումար տվեք, ոնց ուզում եք ապահովեք»։ Գործակալություն ինքը հաշվում է, ասում է, լավ, այսքան ես կստանամ, ավել կդնեմ այսքան գումարը, այսքան ծախսեր կանեմ եւ այլն, այսքան ինձ կմնա ձեռա տալիս, համաձայն եմ, պայմանագիրը կնքում ենք ու ինքը հաշվում է գրախ, կարող ամսական ստանա, կարող տարեկան ստանա, բայց իր համար դա пассив բիզնես է։ Ամենապասիվ բիզնեսը ո՞րն է ձեր կարծիքով։ Ավանդները։ Ավանդը տանում ես բանկում, ինչ որ գումար ունես, $1000 գումար ունես, ասենք, թե քիչ մարդկա որ $1000 կարող է չունենա, չէ՞, ասենք։ Տանում է, դնում է ու ասենք չկան է մեր բանկերի տոք, 2.5, 3, լավագույն դեպքում 4%, հա, արտարժույթով, հայկական դրամով ավելի բարձր ալնում, եւ որ հայկական դրամով էլ դրե շահել են, որտեղ մեր կուրսը ուժեղանում է գնալով, ու համենայնպես վերջին տարին 25% ուժեղացավ, հա, այո, ավանները, բայց ինքը լրիվ пассив բիզնես է, ինքը դնում է, ոչ մի բանով էլ չի էլ հետարքրվում, գնում է տարվա վերջ, տոկոսներ ստանում, կամ չգիտեմ, տեղ կամ ամիս-ամիս գալիս տոկոսներ, հա, բայց դա չնչին տոկոսներ է, հա, ինչ որ նույն եթե մի միլիոն դոլար ես դնում, հա, կարող անտեղ արդեն այդ 2.5%-ը ինչ որ լուրջ բան դրնի, բայց մարդը մի միլիոն դոլար ունենա, пассив բիզնես անի, հա, քան հետարքի գաղափարներ կա, որ կարելի է ներդնել, ուղղակի դա նաև ամենանվազ ռիսկային բիզնեսն է, որտեվ երաշխավորում է քեզ բանկը, որ ինչ էլ լինի, քո գումարը չի կորի ու քո տոկոսն էլ դու կստանաս, ավելին պետությունը որոշակի գումարի շրջանակներում երաշխավորում է նաև, 7 միլիոնա չէ, կարծեմ հիմա դարձել 5 միլիոն էր, 7 միլիոնա, ասում են նույնիսկ 10 միլիոն կդարձնենք եւ այլն, այսինքն դու այդքան ավանդ որ դրել ես, պետությունը ասում է, ես այդքանին տերեմ, հանկարծ բանկը բանկրոտ լինի, ինչ լինի, ինքը բանկերից գումարա վերցրել, դեպոզիտ, կենտրոնական բանկ, որ եթե իրանց այդ ու դա ծանր բերա իմիջիալս բանկերի վրա, հիմա իրանք փորձում են նվազեցնել այդ դեպոզիտի ծավալները, որ ինչ է լինի, մենք ապահովում ենք քաղաքացի ջան քո գումարը, որ չկորի, որպեսզի նաև բանկերի հետ կապված աշխատանքը ավելի ակտիվ լինի, շարժը լինի, մարդիկ չտուժեն եւ այլն եւ այլն, հա, բայց կա նաև բաժնետոմսերի մասին, այստեղ հարց առաջացավ, այո, բաժնետոմսերն էլ եւս пассив բիզնես է, եթե դու չես զբաղվում դրանով, այլ ընդհանրապես գնում ես Եթե մեկ էլ մի տարի հետո մտնում ես նայես, քո բաժնետոմսերը թանկացել է, ինչ ա եղել, կամ շահաբաժին բաշխվել է, թե չի բաշխվել։ Նու բաժնետոմսեր հայկական շուկայում գրեթե հնարավոր չի դրանով զբաղվել, կա միջազգային բորսաներ, հա, որտեղ որ Հայաստանից նստած դու կարաս բաժնետոմսերի առևտուրանես։ Նա կա Interactive Brokers կայք, որտեղ գրանցվում եք, պայմանագիր եք կնքում, դեմքով բան տարբեր կողմերից նկարում են, փաստաթղթեր է սուղարկում, լրիվ սոլիդ պայմանագիր է, բավականին սոլիդ կայք է ինքնել եւ կարող եք ընտրել, ինչ որ գումար եք գցում դեպոզիտ այնտեղ ձեր հաշվի վրա եւ այդ հաշվից արդեն առևտուր եք սկսում անել օնլայն։ Հիմա եթե դուք գցեցիք, միանգ առևտուր արեցիք, ասենք մի 10-տեղից տարբեր բաժնետոմսեր առաք, ինչ եմ ասում 10-տեղից, որտեղ ցանկալի է, որ դիվերսիֆիկացված լինի ձեր փաթեթը ներդրումային, որտեղ դու փաստորեն դառնում ես ներդրող։ Եթե մի տեղ եք ներդնում, կամ պետք է այնքան վստահ լինեք, որ այդ մի տեղը հաստատ միջև վերջ զարգանալու է այս առաջիկա տարիներին, ոչ մի խնդիր չի լինելու եւ ձեր փողերն է գնալով շատանալու են, իսկ այդպիսի դեպքեր շատ հազվագյուտ ալնում, հա, որտեղ ինչ գիտես, հանկարծ մի բան էլ եղավ այդ մի ընկերության հետ, կարող է հիմա շատ լավ է գնում, բայց մի խնդիր առաջացավ ու բանկրոտ եղավ ու ձեր լրիվ գումարները կորան։ Դրա համար որպես կանոն ցանկացած սոլիդ ներդրող ներդնում է տարբեր ընկերությունների մեջ, փաթեթի մեջ, որ միտեղ շատ լավ եղավ, միտեղ շատ վատ եղավ, միջինը նորմալ գնում է առաջ, թեկուզ դանդաղ, բայց գնում է առաջ, ընդ որում կա բարձր շահութաբերություն ունեցող եւ ռիսկային բաժնետոմսեր եւ ցածր շահութաբերություն ունեցող, բայց ցածր ռիսկային։ Որպես կանոն, այդպես է լինում, ցածր շահութաբերություն ունեցողներ, նույնիսկ չի իհարկե, կա շատ ռիսկային կարող ալնի, հերիք չի, ռիսկային համել ցածր շահութաբերություն ունեցող։
Չէ, ես նկատի ունեմ, օրինակ, այսպեսի բան կա, Գալուբի Ֆիշկի են ասում, երկնագույն ֆիշկաներ, որ բարձր տեխնոլոգիական ընկերություններ են, իրենց մշակութաբերությունը որպես կանոն շատ բարձր չի, բայց նաև բավականին ցածր ռիսկայնություն այնտեղ. Բայց օրինակ արևելյան շուկաներում, որտեղ դինամիկ զարգացող շուկաներ են, այնտեղ շահութաբերությունը շատ ընկերությունների դեպքում բարձր է, բայց նաև ռիսկային է, որտեղ ինքը զարգացող երկիր է, հազար մի կատակլիզմ կարա լինի, կայուն ենթակառույցներ եւ այլն չունեն իրանք այդ աշճանի ոնց որ արևմուտքում, դրա համար ռիսկային է։ Մի խոսքով, դիվերսիֆիկացված փաթեթով 10 հատ առաք եւ մոռացակ դրա մասին, դա պասիվ բիզնես է։ Բայց եթե դուք անձամբ եք զբաղվում դրանով, անթած սովորում եք, գիտելիքներ եք ձեռք բերում տարբեր ընկերությունների մասին, նստում եք, նայում եք ձեր այդ փաթեթը 10 հատ, արդյոք բոլորը լավ են իրանց պահում շուկայում, տեսակ այս մեկը մի քիչ ոնց որ լավ չի պահում, ինչ որ սխալ որոշումներ է կայացնում, իսկ դուք արդեն այնքան ենք հմտացել, որ գիտեք, որն է ճիշտ, որը սխալ որոշում, օրինակ նայում եք, օրինակ, չգիտեմ, բանի Մասկի, Իլոն Մասկի ձեռնարկության մեջ եք դրել, հա, եւ ինքը որոշել է Twitter-ը առնի։ Դուք հաշվարկում եք ձեր գիտելիքներով, ասում եք, չէ, շատ ռիսկային ներդրում ուզում անի, ավելի լավ է ծախեմ իր ակցիաները, որ առել եմ, որտեղ գնալով էժանալալու, օրինակ, հա։ Կամ հակառակը, դուք Twitter-ի բաժնե, ուրեմն, տոմսեր ունեք եւ իմանում եք, որ Իլոն Մասկը պատրաստվում է Twitter-ը առնի, ինչ եք անում, քանի դեռ չի առել, դուք թափով ուզում եք Twitter-ից ինչ-որ բաներ առնեք, օրինակ։ Եվ կշահեք այդ դեպքում, որտեղ Twitter-ը ինչ առավ, ինքը փակեց բանը կատիրովքան։ Հիմա Twitter-ի առուվաճարկ չկա։ Իր մասով ամենայն դեպս, այն մնացած ովքեր որ բան կան, իրանց հատուկ բան կա, մեթոդաբանություն կա առուվաճարկի, ով ում ձեռքը դեռ Twitter-ի բաժնե տոմսերը մնացել, բայց ինքը վերահսկիչ փաթեթը որ առել է, իր վերահսկիչ փաթեթը առևտուր չի անում էլ։ Այսինքն ինքը մտածում է, որ այնքան է Հարստանը բան զարգացնելու է Twitter-ը, այնքան գինա ունենալու է, որ ինքը չի ուզում ուրիշները շահույթ ստանան, ասում է ես կստանամ այս շահույթը, իրավունք ունի։ Այն ինչ որ վերաբերում է ակտիվ եւ պասիվ բիզնեսներին։ Հիմա հուսով եմ ոչ մեկը պասիվ բիզնեսով չի զբաղվի եւ բոլորը, եթե բիզնեսով զբաղվել եք, ակտիվ կզբաղեք, որտեղ դա բարձր շահութաբերություն ավելի ապահովում։ Նույնիսկ տան վարձակալության պահով լրիվ մի բան է, երբ որ դուք տալիս եք գործակալության եւ այդ գործակալությունն է փող աշխատում հիմնականում, ու ձեզ էլ ինչ-որ բան տալով, մի բան է, այդ դուք անձամբ եք անում։ Եթե դուք անձամբ եք անում, դուք կարող եք օրավարձով նույնիսկ տակ, չէ՞։ Եթե դուք պատրաստ եք ամենօրյա ռեժիմով աշխատել, իսկ օրավարձով 10 ինչ, օրավարձով ինչ ամսեկանով, հաստատ մեծ տարբերություն կա, չէ՞։ Հատկապես օրավարձով, եթե գրանցվում ես միջազգային բաներում, booking եւ այլն։ Բայց այնտեղ աշխատանքն էլ է շատ նաև, ամեն օրվա մաքրելու, հա, սպիտակերան փոխելու, տարբեր ընկերությունների հետ պայմանավորվելու, որ մեկը տանի լվա, մեկը բերի մաքրի եւ այլ, մի խոսքով հազարավոր մի խնդիր, բայց արդյունքում շահույթը ձեր ավելի մեծ է մեկը։